Պարզապես, Շունիկի մարզպետարանի նախաձեռնությամբ այսօր միասնական Շունիկ խորագիրը կրող համերգային ծրագրով մայրաքաղաքից մեր օրը տոն դարձնելու են եկել բոլորիս կողմից սիրված ու ճանաչված երգիչներ։ Ինչի արդիվ եկեք մեր շնորհակալությունը ծափահարությունների տեսքով հայտնենք Շունիկի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանին և Աշտանակ ընկերությանը աջակցության համար։ Շնորհակալություն, օրվա խորհուրդը մեկն է, պատմական այս կարևոր շրջափուլում եւս լինել միասնական։ Շունիկը լինելով պատմական Հայաստանի մեծագույն երկրամասերից մեկը, մշտապես կարևոր է եղել իր դիրքով, ռազմաքաղաքական հնարավորություններով։ Որպես շատ հնուց կազմավորված նախարարություն ուներ իր զորքը, հատուկ զինանշանով եւ պաշտպանողական պատերազմներում տալիս էր ամենամեծականակ այրուձին։ Այսօր էլ Շունիկը բոլորի ուշադրության կիզակետում է, դե իսկ Շունիկի սիրտը Թակավորանիստ կապանը եղել է ու կա նրա անվտանգության վառ երաշխիքներից գլխավորը։ Ուստի շատ կարևոր է, որ Սյունեցին միշտ վառ ու աննկուն տրամադրություն ունենա։ Ինչ այսօր մեզ շնորհելու են հրավիրված երգիչները, ուստի դիմավորենք ազգային ժողովրդական երգերի կատարող սիրված երգիչ Աղասի Իսպիրյան։ Շնորհակալություն, բարի երեկո կապան, ինչպե՞ս եք։ Ավելի բարձր ծափերով հաստատենք։ Շատ ուրախ եմ, որ այսօր իմ ընկերների հետ մարզպետարանի կազմակերպությամբ մասնակցում ենք միասնական Սյունիկ համերգ խորագրին, սիրելի կապանցիներ, ասեմ, որ այս համերգը շատ կարևոր է մեր ժողովրդի համար, մանավանդ սյունեցիների համար, որովհետև սյունեցիները, Սյունեցին տարբերվում է բոլոր գավառների մեր հայերից։ Հետո ես, սիրելի սյունեցիներ, գնացինք։